սկսենք մեր եթերը։ Այսօր մինչև ժողովուրդը հավաքվի, ես հուսամ անցյալ եթերը պարոն Մեհրաբյանի հետ դուք դիտեցիք, շատ բան հասկացաք, երևի, որ տենց վատ չի մեր ռազմաարդյունաբերությունը եւ բանակը, ոնց որ ասում են, ռուսական տրոլերը եւ այլն։ Հիմա մեր դեմ այդքան չի խաղում Ադրբեջանը, ինչքան ռուսական այդ ֆաբրիկը տրոլի, որ ասում են իրանք։ Տեսաք, որ իրոք ռազմաարդյունաբերությունում, բարձր տեխնոլոգիաներում շատ փոփոխություններ կա, լավ փոփոխություններ։ Շուտով ես կլինեմ Երևանում, մենք կզրուցենք, կխոսենք նաև բարձր տեխնոլոգիայի նախարարի հետ, Մխիթար Հայրապետյանի հետ, որ բարձր տեխնոլոգիաների ներդրում ա լինելու Հայաստանում 2.5 միլիարդ դոլարի մասին է խոսքը, ժողովուրդ ջան, դրա 1/5 չափը չի տեսել Հայաստանի Հանրապետությունը ամբողջ իր պատմության մեջ, ոչ մի ոլորտում։ Անգամ բոլոր ոլորտները իրար հետ տենց ներդրում 500 միլիոնի չի եղել, 2.5 միլիարդի ներդրում ա լինելու բարձր տեխնոլոգիաների վրա։ Փառք Աստծու, որ դա կլինի։ Հիմա գիտեք, որ այսօր առաջի անգամ այսքան տարվա մեջ ճանապարհը Ադրբեջանը տվեց, որ Ղազախստանից ցորեն եկավ Հայաստան։ Հիմա հա, էլ այդ սպեկուլյացիան սկսել է, բախի բանից, Ղազախստանից, ինչի Ուկրաինայից չէ, բան։ Ժողովուրդ ջան, կարևորը հասկացեք, ճանապարհը բացվում։ Ռուսները գազանի պես կպած են, որ այդ ճանապարհները չբացվի։ Իրանց դա պետք չի։ Ու հազար անգամ ասել եմ, նորից կրկնեմ, այդ ճանապարհը մեզ ա պետք։ Թե Ադրբեջանը, թե Թուրքիան ունեն ճանապարհ ցանկացած աշխարհի կետ, ցանկացած, մենք չունենք։ Հիմա մեզ ա պետք է ճանապարհները։ Տեսեք, երեկ այսօր բանը, վարորդները, ֆուրերը, որ քշում են այդ վարորդները, կառավարության շենքի դեմ մենք ցույց ենք հայտարարելու, մենք պրոտեստ, բան, որ Ռուսաստանը 90 օր ա սարքել հայ վարորդներին։ Մեր կառավարությունը, պրիչոմ, տղեկ ջան, ես գիտեմ ձեր աշխատանքը ինչ ահավոր ծանր ա։ Իրոք այդ ֆուր քշելը, այդ թեմայի մեջ կամ, էլի մոտիկ եմ այդ մարդկանց հետ, կան մի քանի մարդ, որ մոտիկ եմ հետները, ահավոր աշխատանք, ահավոր ծանր։ Բայց իմ ախպերներ ջան, ձեր ցավը տանեմ, մի բան հասկացեք, Հայաստանը չի որոշում։ Դա փակել ա Ռուսաստանը։ Հա, հիմա մեր կառավարությունից գնացել ա այնտեղ մարդիկ, բանակցում են, լավ սիգնալներ կան այնտեղից, որ վրոդե բի այդ 90 օրը սարքելու են 170 օր։ Բայց մի բան հասկացեք, դա մենք չենք որոշում, այդ ռուսները փակեցին, մենք չէ։ Ռուսների համար ինչքան վատ մեր մոտ, այդքան լավ իրանց։ Տեսեք, այսօր բան բացվեց, որ Պրիբալտիկայի երկրներից մեկում, ուրեմն բռնեցին էլի ֆաբրիկա տրոլի։ Ժողովուրդ ջան, մի հատ ֆանտաստիկ թիվ ա, 40 միլիոն ակաունտ աշխատել ա ռուս պրոպագանդան առաջ տանելու համար։ 40 միլիոն ակաունտ։ Այդ որ գրում են, էս սենց բաներ են գրում Հայաստանի մասին, բան, դուք փորձում եք մի բան ապացուցել, գնում գրում եք, բացատրում եք, եւ այլն, չի անցնի։ Ինքը իր միտադիչկով աշխատում ա։ Քու կարծիքը, քու փաստերը իրան չեն հետաքրքրում, ինքը աշխատավարձ ա դրա համար ստանում։ Ինքը մտավ, գրեց, ակաունտը փոխեց մյուս ակաունտով, ինքը իրան պատասխանեց, քեզի սարքեց չուլ, որտեւ 20 հատ ակաունտ ամեն մեկը ունի։ Ու գնաց, իրան հետաքրքիր չի քու կարծիքը, քու ոչ մի բանը։ Այդ մենակ Պրիբալտիկա են, դուք հասկանում եք, Պիտերում կա Օլգինսկի տրոլի ֆաբրիկա, այնտեղ ահավոր մեծ ա։ Կա Դալնի Վաստոկում, Ռուսաստանում կղզի մի հատ շատ մեծ, Օստրով Սախալին։ Այնտեղ աշխատանք չկա, այնտեղ вообще մռայլ տեղ ա։ Այնտեղ որ բացում ես ֆաբրիկա տրոլի, հասկանում եք, որ մարդիկ գնալու են, աշխատեն մեծ հաճույքով, հազիվ աշխատանք կա։ Դու էլ կոմպի հետև նստած պետք է այնքան որ տուֆ տեսել կոմպյուտերի հետև, ներողություն այդ բառիս համար։ Ու լավ աշխատավարձ ես ստանում։ Ու դուք փորձում եք մտնեք, իրանց ինչ-որ բան բացատրեք, բան չեք բացատրի, հնարավոր չի։ Ռուսական կանալները պետք է փակվեն Երևանում։ Հայաստանում պետք է փակվեն։ Սպուտնիկ Արմենիան գրել է, բանը, ռուսական, որ բանը ցույցը չստացվավ Երևանում, որովհետև Խաչատուր Սուքիասյանը, Գրզոն, հա, որ ասում ենք, հա, բանը, բենզակալոնկեքում ձերի բենզին էր բաժանում, դրա համար քաղաքում սաղ պրոբկա եղավ, ժողովուրդը չկարացավ գա հավաքվի ցույցերին։ Մեկը ձերի բենզին ստացել եք։ Բայց հասկան, մեկը տուֆտեն գրեցին, կա մի մաս էլ մարդիկ, մաքուր մարդ են, բայց այմար ստեղ կարդացին, այնտեղ կարդացին, նույն բանը կարդացին, սկսում են հավատալ։ Նկարներ են գցում Facebook-ում են Երևանն են 4 հարգանեն, Խրուշչովկեքը որ կա 4-5 հարգանեն, մռայլ են բան։ Մեր վարդագույն Երևանն են կորցնում։ Արա դրա վարդագույնը ո՞րն է։ Դալտոնիկ ես, ինչ է, դրա վարդագույնը ո՞րն է։ Երևանում սակուրա են ցանել, ծառերը սակուրա են տնկում, դուք հասկանում եք սակուրան Հայաստանում չի աճ։ Ժողովուրդ ջան, սակուրան դա դեկորատիվ բալի ծառ է։ Դեկորատիվная վիշնյա։ Այդ որ օրվանից Հայաստանում բալի ծառ չի աճել։ Բայց այդտեղ գրեցին, այնտեղ կրկնեցին, հավատում են, մարդ էլ կա հավատում է։ Իսկ հիմա որ գարունը գա, այդ ծաղկը, որ այդ ծառերը ծաղկեն, տեսնեք ինչ գեղեցկություն է, կհասկանաք որ հա, շատ սիրուն էր։ Փդած Խրուշչովկեքը չեն, վարդագույն Երևան։ Երևանը մի քանի տեղ է ունեցել գեղեցիկ։ Մեր մոտ շենքերը այն մռայլ տուֆից է սարքած եղել։ Գեղեցիկ տուֆը կակրաստանում է Ռուսաստան, Ամերիկա ինչքան էքսպորտ գնաց։ Երևանը չէր կառուցում։ Էս հիմա են նոր սկսել Երևանում այն գեղեցիկ տուֆից շենքեր կառուցել։ Դրան էլ ենք դեմ։ Ինչ եղավ դեմ ենք։ Թաթան երգեց հրապարակում Հայաստանի անկախության օրը, չի երգեր։ Այդ մարդուն գոնե հանգիստ թողեք, ոչ պոլիտիկայի մեջ է խառնվել, ոչ բան է արել, ոչ լավ էլի։ Բանը Գյումրիում էլ էս բանը մի հատ համահայոց մի հատ գոռոզ ճչոց է սկսել։ Ժողովուրդ ջան, ես միշտ չի եղել։ Մի հատ ռուսի սապոգի տակացու բռնել են կաշառքի համար։ Գյումրին ունի 111,000 ժողովուրդ, ապրող ժողովուրդ։ Չնայած հիմա պետք է 800,000 լիներ։ Նես չարին, որ այնտեղ ժողովուրդ մնա։ 450,000-անոց քաղաք էր Գյումրին։ Գյումրի հերը Վարդանիկները անիծեցին։ Այդ 111,000-ը, որ այնտեղ ապրում է, մի 100 հոգի հավաքվել են այնտեղ։ Այն լափողները, այն մեկը մտել է բանում, էֆիրում խոսում է, ես Վարդանիկին մոտիկ նայի գ, կասեի մեծ ախպեր, ինձի 10,000 դրամ տու, տալիս էր, ապրում էինք։ Թքե մերեսի քեզ տղամարդ ասողի երեսին։ 10,000 դրամ փող էր տալի, ապրում էիր։ Մե 10,000-ի համար դու պատրաստ ես գնաս ընդ կայնես Վարդանիկ։ Արա մարդուն կաշառքի վրա բռնել է Նիկոլը Դավաճանը։ Բանը զանգակներ են խփում եկեղեցում։ Կաթողիկոսին Վարդանիկը 10,000 պարտք։ Կաթողիկոսի պանիկա էր ընկերերի, բա տալիքս ով է հետ տալու, բաներ, եկեղեցիների զանգերն են բանանում։ Ես գիտեի մեծ փող եք աշխատում, արա, ես գիտեի մեծ 10,000 դոլար է, Քոչարյանը ինչքան է քերը, որ ձեզ էս սենց օբյեկտ եք հա թողել, արա։ Որ 10,000 դոլարի համար էս եք դարել դուք, արա։ Ողբման վրեք հետ։ Ուղղակի Նիկոլի սխալը նա էր, ժողովուրդ ջան, որ ինքը հեղափոխությունը փայլուն արեց, բայց հետո ինքը չգիտեր իր հաղթանակը ինչ անի։ Այդ է ոնց որ Լև Տրոցկի կար Ռուսաստանում, 17 թվի հեղափոխությունը Ռուսաստանում արեց Տրոցկին, ոչ թե Լենինը, ոչ թե Ստալինը, Ստալին այն ժամանակ ընդհանրապես մոռացեք, բայց հաղթելուց հետո Տրոցկին չգիտեր այդ հաղթանակը ինչ անի։ Բայց Նիկոլը, ի տարբերություն Տրոցկիին, սովորեց իր սխալների վրա, սովորում է։ Հա, այսօրվա օրով ես տեսնում եմ արդեն, որ բռնում են, դատում են։ Ուղղակի ինչի պետք է այդքան տարի անցներ։ Այդ ամեն ինչը շուտ պետք է արվեր։ Ամեն մեկ բանը քաղաքը Հայաստանում իր քաղաքապետի բանի ոչինան էր դարել, իրանք էին, ոնց ուզում անում էին, գյուղապետարանները նույն ձև։ Ես այս պատմություն պատմել եմ, մենք Արտակ Ղուկասյանի հետ գնացինք, ես հող էի ուզում առնեի, որ պետքա ֆերմա բացեի, բան, պառնիկներ բացեի եւ այլն։ Գյուղապետը, որ իմացավ, որ ես եմ եկել, ինքը ասաց իրան հող չծախեք։ Այսի որ ստեղ հող առավ, սախ բանով նստելու ենք։ Գյուղապետարանում նստելու ենք բերդ։ Այնքան են գրփել լափը։ Սա բացվելու էր։ ուրիշ հող ենք նայում, գազ պետք է քաշվի, մտնում ենք Գազպրոմ, այնտեղ մարդիկ էլ աշխատողները ինձ ճանաչեցին, հա, պարոն Ամատունի, իհարկե, բան, դու դες, ասում, դա գումարը կտամ, գազը քաշեք, այս գյուղը գազ քաշեք, որ ես կարողանամ այնտեղ բան անեմ։ Հարցը կորավ, գնաց Գազպրոմ վերևը ու կորավ այդ հարցը։ Գազպրոմը պետությունը պետության մեջ է։ Անենց են գրփում, ես մտա այնտեղ, հաս նստելու են։ Չարին, գազը չքաշին։ Այդ օրն ենք։ Ու դա Նիկոլի առաջի տարիներն էր։ Ես անգամ բողոքելու տեղ չունեի։ Տղավարի պետք է հեթային ծեծեինք, հետի ոչ բան չէր օգնի։ Ես մի հատ էլ գնայի կնստեի։ Իսկ կառավարությանը գրես բան, այնտեղ կառավարությունում էլ հիշում եք, ովքեր կային նստած Նիկոլի, սկզբի Նիկոլի ժամանակները։ Իրանք ոչ մի հարցով ինչ էին օգնի։ Հիմա ինչ որ բան սկսել է փառք ասու, սկսել է փառք ասու։ Այս ռուսական կանալները, եթե փակվի, մեր ժողովրդին սկսեք բացատրելը, ինչը ինչոց է, ինչը ինչին է բերում, որ մարդիկ հասկանան։ Հիմա տեսեք, ժողովուրդ ջան, ես ամբողջ կյանքս ասել եմ, որ մեր բանակը 2 տարին անգամ քիչ, 3 տարի տղաները պետք է ծառայեն, 1 տարի աղջիկները պետք է ծառայեն։ Բայց այսօր պատերազմը արդեն ցույց է տալի, որ քանակը ոչ մի բան չի լուծում։ Պետք է լինի բարձր տեխնոլոգիական բանակ։ Հա, հիմա տարուկես են սարքել, բայց մեր տղեկը ոչ թե ավտոմատով կայնեն կոնսերվի բանկի դեմ, դիրքեր պահեն, այն նստեն էկրանի դեմ ջոստիկով պատերազմ անեն։ Տարուկես լավ էլ հերիք է։ Այդ քանակը կհերիք է։ Ես էլ եմ խնդրում, իրոք խնդրում եմ ռուսական կանալներին, որտեղ կառավարությունից եկան տենց բաներ, որ հա, շատ լուրջ այդ հարցը նայվում է, որ ռուսական կանալները Հայաստանի Հանրապետությունում պետք է փակվեն։ Ինչքան շուտ, այդքան լավ։ Ընտրությունը ընտրությունից հետևից է գալի, չէ՞, այսինքն արագ-արագ հիմա ընտրություններ են լինելու։ Հիմա Էջմիածինում է լինելու, փոքր քաղաք չի, 60 հազարանոց քաղաք է Էջմիածինը, ու Երևանին կպած։ Դուք պատկերացնում եք ինչ պատժ են անելու իրանց զիբիլներին, թեկնածուներին, ու ինչ զիբիլ են լցնելու ցանկացած մարդուն, որը չի ուզում Ռուսաստանի հետ նյութերական պետություն, հա, ոնց էր մեր Վարդանիկները երազում։ Պետք է փակվեն այդ կանալները։ Լավ, մի հատ էլ բան ասեմ ձեզ, ժողովուրդ ջան։ Շատ շուտով այս նորությունը ես հա ուզում եմ բարձրաձայնեմ, բայց հələ հիմա այսօր էլ է շուտ, բայց շատ շուտով, մաքսիմում հունվարին դուք մի հատ արտակարգ լուր կլսեք Հայաստանի էկոնոմիկայի մասին, որ մեր էկոնոմիկան իրոք թռիչքային աճում է։ Փաստերով ես կասեմ ինչա բացվելու Հայաստանում, ինչա լինելու։ Մենք իրոք, ժողովուրդ ջան, դառնում ենք երկիր։ Տեսեք, հիմա եթե այս ճանապարհներն էլ բացվի, այս խաղաղությունը մտնի Կովկաս, հա, Անդրկովկաս, Վրաստան, Հայաստան, Ադրբեջան հարցեր չունենան իրար հետ։ Ադրբեջանը ունի նավթ ու գազ։ Վրաստանը ունի տուրիզմ, մի քիչ նավթ, մի քիչ գազ եւ այլն։ Հայաստանը ամեն ինչից մի քիչ ունի, բայց մենք ունենք բարձր տեխնոլոգիա, որ ասենք մենք Վրաստան, Ադրբեջանը իրար հետ անգամ Հայաստանի հետ կոնկուրենցիա չեն կարող լինել մի տարի հետո։ Անգամ մի տարի հետո շատ արագ տեմպերով է այդ հիմա զարգացում, ժողովուրդ ջան, դուք էլ եմ ասում, դուք լավ նորություններ կլսեք։ Եթե այդ ամեն ինչը մի շուկա լինի, ամեն ինչը միանա։ Ադրբեջանցին իմ եղբայրը չի ու չի կարա լինի երբեք։ Բայց խաղաղությունը ես ուզում եմ։ Այդ թշնամությունը իրար մորթել, էդի ռուսն էր ուզում։ Չէր, էս դաշնակ ինքը արեց ամեն ինչի մեջը։ Հա, հիմա ադրբեջանցի է, ինքը իմ, օբշի ինքը իմ թշնամին է, այ մարդ, էլի թշնամի։ Բայց մենք իրար չենք սպանում, մենք ինչը օգուտ է մեր պետություններին անում ենք, ճանապարհները բացված է, էկոնոմիկի какие-то связи есть, всё, էլ պատերազմ չի լինելու, մեր տղեկը չեն զոհվելու, ամեն ինչ նորմալ լինի։ Ու լը տեսեք Հայաստանը ոնց է զարգանում։ Այդ նորությունը ես ձեզ էլ եմ ասում, շատ շուտով դուք կլսեք, ես էլ կմեկնաբանեմ, մի քիչ մանրամասը կբացատրեմ։ Դուք նորությունը կլսեք կառավարությունից, լավ բան իրենք կասեն։ Եվ մյուս էֆիրը ես կխնդրեմ Արտակ Ղուկասյանին, որ իր հետ անենք, ժողովուրդ ջան, Արտակ Ղուկասյանը դոկտոր նաուկ, էկոնոմիստ, ինքը էկոնոմիկայից ավելի մանրամաս, ավելի պարզ, ավելի գեղեցիկ կպատմի, քան ես, որովհետև հա, ես բիզնեսմեն եմ, էկոնոմիկայից գլուխ հանում եմ բան, բայց բաներ կա, որը Արտակը ավելի լավ կարա բացատրի, ավելի լավ ասի, ինքը, կստացի, դասավանդել է համալսարանում, էկոնոմիկա, ինքը կարա մարդկանց բացատրի ոնց որ պետք է, որ հասկանանք ինչա կատարվելու Հայաստանում, ինչ լավա լինելու։ Հա, ժողովուրդ ջան, լավա լինելու։ Ու այդ Վարդանիկ, Մարթանիկ, բան, եւ այլն, մի նայեք դրան, այդ ամեն ինչին մի նայեք, ձեր ցավը տանեմ։ Էլ եմ ասում, կաշառքը վերցնում է Վարդանիկը, դավաճանը Դուսագալի Նիկոլը։ Հերիք է։ Միամիտ ժողովուրդ չենք։ Ամեն ինչը շատ լավ տեսնում ենք։ Կստացի, մի հատ բան մոռացա ասեմ, ուրեմն մի քանի տարի առաջ Գյումրիում բիզնես կոնֆերանսիա էր, ես այնտեղ էի։ Ու всё, կոնֆերանսիան, в принципе, վերջացավ, արդեն մարդիկ մոտիկացել են, որ ուզում են Նիկոլի հետ խոսան, բան, то есть уже բան չկար մնալու, ես առաջիններից մեկը շենքից դուրս եկա, որ գնամ, մի քանի կնանիք են կայնած շենքի դեմ։ Այնտեղ էլ իностранный կորրեսպոնդենտներ են, բաներ են, այս կնանիք որ կանգնած են, ես հասկանում եմ ինչ են կանգնած, եկել են ինչ անեն, հա, խայտառակ բան։ Մոտիկացա, ասում, ինչ եք ուզում։ Բա մի կինը, ես սրբիչ եմ կարում, գյուղերում վաճառում եմ։ Հիմա գումար չունեմ, այդ թոփը առնեմ, այդ կտորը, որ բանը, սրբիչները կարեմ, տանում, բան անեմ, ուզում եմ հացի փող, հեսա վարչապետը հելնի, իրան ասեմ, վարչապետը պետք է իր սրբիչը հարցը լուծի։ Լավ։ Ասում, ինչ արժե այդ թոփը։ Բա մոտ 20,000 դրամ։ Ես իրան 100 եվրո գումար եմ տալիս, այս կնոջը ասում, բայց մի պայմանով, գնում եք ստեղից։ Այն մի կինը եսի ինչ էր ուզում աներ, այն մի կնոջը տվեցի 50 եվրո, այն բան, իբր թե, հա։ Երեկոյան այդ օրը հեռուստատեսությունով ես տեսա, այդ կինը, ում ես 100 եվրո փող տվեցի, որ ինքը գնա, ինքը կանգնած էր այնտեղ, գոռում էր Նիկոլ դավաճան։ Այդ կնոջը ես այսօր տեսա Գյումրիում Վարդանիկին поддержка անելուց, որ գոռում էր, ղժում էր, իրան ճղում էր։ Այդ նույն կինն էր։ Այ իրանք են Վարդանիկներ поддержка անում։ Հասկացա՞ք, ժողովուրդ ջան։ Ամոթ, հազար ամոթ ձեզ։ Լավ, բոլոր դեպքերում, այսօր ավարտենք այսքանով, ժողովուրդ ջան, մյուս էֆիրը կլինի Արտակի հետ, ավելի մանրամաս, ավելի խորը կխոսենք այն լավ բաները, ինչ Հայաստան գալիս է, իսկ ինչը չի արվում, դրա մասին էլ կխոսանք, կրիտիկա էլ կլինի։ Էլ եմ ասում, ժողովուրդ ջան, ես ԿՊ-ական չեմ, ես Նիկոլի ֆանատ չեմ, բայց ես համեմատում եմ Նիկոլին մնացածների հետ, այո, այսօր Նիկոլ Փաշինյանը իմ վարչապետն է։ Փառք Աստծու, որ ինքն է իմ վարչապետը։ Լավ եղեք, գրկում եմ ձեզ բոլորին։